մեկի համարը հարցնել, այն որ հա, մի հատ կասես համարը, հա։ 27, ասես 38, 27, ասես 30։ Հա, եղավ սա 8, հա, 27, 30, հա, 27, ասես 30, 27, 27, ասես 30, 27, ասես 30, 27, այ գիտեմ, 27, ասես 30, 27, ասես 30։ Կամ որ էլի այդ այդ որ համարը վերցնում ես, այն որ համարը կասես 27, ասես, հա։ Հա, չէ, բանը նորմալ է, գնացել ենք, բան հարց է տալի, հա, ես ինչ, հա, լավ, եղա։ Ապե ոնց 27, 10, ես ոնց 27, 10, 30, ու թող ծափ տան նրանք, ովքեր կյանքում համոզված են մի անգամ չէ, մի քանի անգամ որոշել են, վсё, հելնում եմ առավոտը մարզանք անեմ, վազեմ ու տևել է 2 օր։ Շնորհակալություն, այսօր թող ծափ տանների հետ կապված այսքանն էին։ Անցնենք առաջ ու մեծ սիրով ուզում եմ ներկայացնել մեր մյուս նորեկներին, մարդկանց, ովքեր փորձում են քայլել բեմում, մարդիկ, որոնք եկել են հեռվից, լավ, մնացեցի երևի տեղում։ Վանաձոր! Այ ջան, հələ մի մեր ներողություն էլ։ Ցուրտ չի։ Չէ։ Դե հանեք, ցաներ տանում, հանեք, տենց հեռուց էլ եկել եք, հանեք, այնտեղ, հանի ապեր։ Չէ, չէ, բան չունեմ տակից հագած։ Լավ, հələ պատմի, ոնց որոշեցի գաք Վանաձորից, որտեվ մենք հայտարարեցինք, հա։ Բանը, ոնց որ տղերքը տաղանդ ունեին, մեր տղերքը։ Ես էլ մի քիչ փող ունեի, ասենք սենց գանք, էլի։ 4800 դրամ։ Հա, 600։ Տարեկ ջան, ոնց է տրամադրվածությունը։ Լավ, լավ։ Էս լավ է սարքել եք, կա ինչա։ Լավ տեղավորվել եք։ Լուսերով, բանով։ Դուք կարևոր է, որովհետև ներկայացնում եք Հայաստանի Հանրապետության երրորդ քաղաքը։ Համոզված եմ բոլորը։ Ինչ։ Ասում կարևոր է, որովհետև ներկայացնում եք երրորդ քաղաքը, այ մասշտաբով, բնակչությամբ։ Ատենց բան չկա։ Ուրեմն, որ SMS-ներով քվեարկություն ա եղել քաղաքների, մեր կոդը փակած ա եղել, թե չէ մեր քաղաքը երկրորդն էր լինելու։ Առաջինը որ, երրորդը որն առաջինը։ Երրորդը Երևանը, առաջինը չգիտենք որն ա։ Էս բանը, Կիրովականի միամիտ վիճակն է։ Լավ, բեմը տրամադրեմ ձեզ, բոլորդ եք Կիրովականից եք, թե քաղաքից եք։ Ես Կիրովականից չեմ։ Բա։ Բագրատաշեն։ Իսկականից։ Հա, լուրջ։ Սահմանի Այդ ձեր իմացը Սադախլուն, էլի։ Հա։ Այսինքն հիմա ներկայացնում ոնց, ասեմ Վանաձոր, Վանաձորցիներ եւ Բագրատաշենցի։ Վանաձորցիներ եւ Բագրատաշենցի։ Եթե Երևանում մեքենաների ապահովագրությունը կոչվում է ԱՊԱ, ապա Վանաձորում կոչվում է ԱՊՕ։ Եվ մեր առաջին կոմիքսը Վանաձորցի սիրահարված զույգերը Երևանի կինոթատրոններից մեկը։ Արի, աղջիկ, արի։ Արի, ես անստի։ Կներեք, ներողություն, կներեք, կներեք։ Այդ խո ես կռացած բան գալի, աղջիկ։ Աբգար կինոթատրոն ա, կուլտուրա ա։ Հա, էլի կուլտուրա, բայց կինոն չի սկսել, չէ՞ դեռ։ Հերիք ա, բոլը, էլի 3 տարի անգերություն ենք անում։ Սա որը խայտառակ ես անում։ Էս ժողովուրդը ինչ կմտածի։ Խաղն էլ ընկերուհի ունի։ Խայտառակ չի։ Ես քեզ սիրում եմ։ Ինչ կինո ենք նայելու, Աբգար։ Չգիտեմ։ Ոնց, տոմսը առել ես, չգիտես ինչ կինո ենք նայելու։ Ա, դե տոմսը սիրուն էր, առել եմ, էլի աղջիկ։ Շորիդ գույնի հետ եմ բռնացրել, նայ։ Վայ, ինչ սիրուն ա։ Լավ, դզի սկսեց։ Արա, այս ինչ են անում, այ։ Աղջի, լա աչքը, փակի, լա ֆռա։ Ուй, էս ինչ ասակ ամոթ չունեն, արա։ Ա, ժողովուրդ, էս ինչ են անում, ա, լաստե։ Վայ։ Աբգար։ Էն ինչ ա։ Աբգար։ Հե։ Լա տես տեղ ինչ են անում։ Հա, էս ինչ են անում, արա։ Եթե Երևանում պետավտոտեսուչները մեքենան կանգնեցնում են մոտավորապես այսպես, 61 LS 834, աջ քաշի, կանգնի։ Ապա Վանաձորում այսպես. 36 TT 409, աջ քաշի, կանգնի։ Արա Կոստանյան Սևակ, աջ քաշի, կանգնի։ Արա հորդ ասել եմ ականջների հետ կտրի։ Տո շատ տղա մոռացել ես, որ գոքիս ես մեծացել։ Չես կանգնում, ջանդամ են կանգնես, թեքեմ նամուսի։ Եվ մեր հաջորդ կոմիքսը՝ Վանաձորցի պետավտոտեսուչը։ Բարի օր։ Բարի օր։ 60 հագա չես տենա։ Այո։ Բախի ես 61-ի տակ քոքած գալու, լա դու Գործից ուշանեմ էի, ցավը տանեմ, начальникն է չխայնան հիմա։ Լա լսի, դու Ղուկասյան Սերոժի բարեկամն ես։ Ու։ Ղուկասյան Սերոժի էլի։ Չէ, ես բարեկամ չունեմ։ Կարող է տակի հարևան բան, լա հիշի հարևանների մեջ։ Մերը սեփական տուն ա, տակի հարևան չի կարող լինել։ Դպրոցում բան, դասարանում, Ղուկասյան Սերոժ, լա հիշի էլի։ Մեր դասարանը մի հատ Ղուկասյան Մարին եկար, էդ էլ մեր դասղեկն էր, դժվար Սերոժ էր։ Կարող է բանակում մի վաշտ եք ծառայել, լա հիշի, Ղուկասյան Սերոժ։ Ես չեմ ծառայել, չեմ ճանաչում։ Ա, Ղուկասյան Սերոժ չես ճանաչում։ Առաջ անգամ եմ լսում։ Հաստատ։ Ղուկասյան Սերոժ, լա հիշի։ Այ հիմա երկրորդ անգամ եմ լսում։ Դու Ղուկասյան Սերոժ չես ճանաչում, փաստորեն։ Չեմ ճանաչում։ 100%։ 100%։ Հազիվ կպավ։ Ղուկասյան Սերոժ։ 10,000 դրամ հենց մի գրում եմ, կամ տանում։ Շարունակությունը Եթե Երևանում կա «Что, где, когда» հեռուստախաղ, ապա Վանաձորում կա քննչական վարչություն։ Հաջորդ կոմիքսը՝ «Վանաձորցիները Երևանի կանգառներից մեկում»։ Արա, արա, 17, 17, արա, այս ինչ ա։ Վայ, քո։ 46, արա, 46, արա, այս ինչ ա կատարվում։ 85, 85, արա, 85, 120։ Հələ կանգնեցա, հələ կանգնեցա։ Կայնի, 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 նկարի։ Մի հատ նկարվենք էլ։ Թիվը երևեմ, հա։ Հա, точно։ Տղեքին տանենք, ցույց տանք, հա, նկարի։ Մի զարմացիք, քանի որ Վանաձորում կա ընդամենը 1-ից մինչև 5 երթուղային տրանսպորտ։ Վանաձորյան սուպերմարկետ, որտեղ ամեն ինչ կա։ Բարի օր։ Ինչ ես ուզել։ Մի հատ բարև տու։ Երկու հատ էլ հաց տու։ Հաց, երեկվա հաց, քարի հաց։ Մի հատ երշիկ տու։ Երշիկ ախոտնայա։ Մի հատ սիգարետ տու։ Ծխել է վնասակար է հղիության ժամանակ։ Մի կիլո կարագ տու։ Անք կսես հաց ու պանրին կուտես։ Մի հատ պեսոկ տու։ Ա, մի հատ չէ, մի կիլո արա։ Բա տենց ասել։ Մի գլուխ պանիր տու։ Պանիր չունեմ։ Պանիր չունես։ Ա, նանարա ոչխարի պանիր։ Ռաժան տու։ Ա, ռաժան ինչ ա, նորմալ բան ասա, հասկանանք։ Ա, ռաժան չգիտես ինչ ա։ Ես գիտեմ, ժողովուրդը չգիտի։ Ա, սմետան էլի։ Սմետան պատրաստված անառակ կաթից։ Խաչապուրի ունես։ Ի, պանիրն ուր ա։ Ան պանիրը խաչապուրից տու։ Կոֆե ունես։ Քաղցր թե դառը։ Նորմալ։ Պաուզա տու։ Լավ ա։ Հավի միս ունես։ Հա։ Թարմ ա։ Շատ թարմ ա։ Դե մի կիլո բդիս տու։ Ես ձախլիկ եմ, ձախից տու։ Կաթ տու։ Ա, կովի չէ։ Արի մոտս բան ես, հա։ Մի հատ պոյզդ տու։ Դրուժիստ տու։ Մի հատ երդում տու։ Երևան Գրիգորյանը հանձնելով ծառայության Հայաստանի Հանրապետության Լավ ա, զինված լավ։ Մի հատ ուշունց տու։ Տուտ, տուտ, տուտ։ Մի հատ ծափ տու։ Քիչ ա։ Ա, էլի է։ Մերսի, ինչ պիտի տամ։ Այսքանն ենք պատրաստել այսօրվա համար, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Արկո, Վան, Վահե, Նորո։ Մենք սիրում ենք Վանաձորը։ Այո։ Իրավիճակ կյանքից։ Կան տարբեր զույգեր կյանքում։ Այն որ լավ համապատասխանում են իրար, շատ են սիրում իրար, կան ու չհամապատասխանող զույգեր։ Խոսքը ստեղ արտաքին չհամապատասխանելու մասին է։ Հիմա պատկերացնենք նման իրավիճակ, շատ բարձրահասակ տղա, շատ ցածրահասակ աղջիկ, երկար ժամանակ ընկերություն են անում, եկել է այն օրը, որ պետք է տղան վերջի վերջո ասի, որ վերջ։ Մենք էլ ընկերներ չենք, դու այո։ Բեմ հարթակում են Ռաֆոն և Անդոն։ Привет, կյանք։ Էս քեզ։ Սա ինչ ես անում։ Դե երեկ էլ էիր այդ ծաղիկից տվել։ Զզվում եմ քեզնից, մի հատ չես պաչում։ Սա մրսեց ես, կես ժամ ա ստե սկվազնյակին կանգնած եմ։ Բայց ինչի ներքևը պիտի տաք լինի։ Սամ, որոշել եմ այսօր գնանք իրար հետ կոֆե խմելու։ Չէ, չէ, հավես չունեմ, չէ։ Սամ, առավոտից ինչ-որ փորս գրգռում, արի գնանք մի կտոր պիցցա ուտենք, էլի։ Չէ, ինչ պիցցա, ախորժակ չունեմ։ Սամ, լավ, արի գնանք ցիրկ։ Է, ինչ ցիրկ, դժվար։ Էլի պիտի 2 ժամ սպասեմ, որ այդքան հանդիսատեսի հետ նկարվի։ Սամ, զանգել էի, եկա, ինչ ես ասելու, ասա դե։ Դե ոնց որ էս 5 տարինվա մեր կյանքը տենց կուտակվել ա մեջս ու այսօր ուզում եմ քո հետ անկեղծ լինեմ։ Ուզում եմ անկեղծ լինեմ քո հետ։ Սամ, ես կմեռնեմ այսօր։ Մենակ չասես, մեր մեղրամիսը անցկացնելու ենք Հավայյան կղզիներում, չասես էդ։ Եթե բանը հասնի դրան, մենք կգնանք Վրաստան։ Կամ Զովունի, հորքուրենց դաչա, լավ էլ բաղնիք ունեն։ Սամ, ինչ ես ուզում ասես, դե ասա։ Ցավը տանեմ, ոնց որ ոնց ասեմ քեզ, ախր ոնց որ մենք իրար հետ կապ չունենք։ Ոնց կապ չունենք։ Հեռախոսիս համար ունես։ Է։ Դրուզյաներից մեջ կաս։ Լավ էլի։ Մեյլս էլ նորն եմ կինուց արել։ Չէ, ցավը տանեմ, չեմ ասում, մենք իրար նման չենք, հասկանում ես։ Սամ, լավ, վերջը դու։ Զույգերը տարիների ընթացքում նմանվում են։ Չէ, հետո իմ ընկերուհի Սուսնիկը ասում էր, որ դու ու Սամոն շատ տարբեր եք, Սամոն դինջա, դու ճտպտը։ Ոնց ասեմ քեզ, գիտես ինչ, մենք իրար չենք սազում։ Սամ, բա իհարկե չենք սազում, մի հատ իմ հագածը նայ ու քո։ Այդ կապուտ կոստը դու։ Չէ, չէ, ես ինչ կազաչոկները։ Հետո ինչ վատ ա, որ փողոցում քայլում ենք, մարդիկ նայում են, ուրախանում են, խնդում են։ Հա, բայց քո վրայով անցնում, իմ վրա են խնդում։ Այդ հասկանում ես։ Սամ, ես հասկացա, դու այսօր թարս հոտից ես արթնացել, ինչ-որ մի բան են չի քո հետ։ Այ գնանք կոֆե խմենք, կանցնի կգնա ամեն Չէ, չէ, կոֆեի հավես չկա, ցավը տանեմ, ուզում եմ քեզ բան ասեմ, ախր չգիտեմ, որ մենք իրար չենք համապատասխանում, հասկանում ես։ Ինչի՞։ Դե որովհետև այդ հարցի պատասխանը բոլորը տենում են, բացի քեզանից։ Հա, բայց բան կա, որ բոլորը չեն տենում, բացի ինձանից։ Է։ Լավ, որ դու ինձ ճիշտ հասկանաս, ես բան եմ ուզում ասեմ։